հաճախ ասում են, որ չէ, ժողովրդին մի մեղադրեք, ժողովուրդը մեղավոր չէ եւ այլն։ Ո՞վ է մեղավոր։ Այսինքն քվել տալով մեղավորը ինքնանտրությունը կատարում։ Հիմա կամ ինքը տեղյակ չի, ժողովուրդը տեղյակ չի, թող տեղյակ լինի։ Դրա համար ամեն ինչ ստեղծված է, դրա համար գիշեր ցերեկ ընկած, չգիտեմ, մարզերով, յուղերով գիշեր ցերեկ ինտերնետ, այսինքն չկա մի քաղաքացի, որ ուզում է գիտակցված ընտրություն կատարի եւ դրա հնարավորությունը չունի։ Եվ այդ մարդկանց մեծ մասը ինքն էլ չգիտի, ինչի ընտրեց Նիկոլ Փաշինյանին, ինչի ընտրեց Ռոբերտ Քոչարյանին, ինչի ընտրեց Սերժ Սարգսյանին, ինչի չընտրեց Բևերին։ Հիմա հարց է առաջանում։ Մենք հստակ առաջարկում էինք, նախ կանխատեսում էինք այս վտանգները, որ ասել ենք, եւ առաջարկում էինք դուրս գալու ձեր։ Հիմա տեսեք, այսօր Արմավիրի շրջանի գյուղերը հոտենել է եւ ասում են ջուր չկա։ Վերքը փչանում է, կոտորվում է։ Նույնը Շիրակի մարզում է միջալոց, ցահավոր երաշտ է։ Եվ ասում են լավ։ Հա վատ ալնելու, ոչ կարա լավ լինի։ Ասում ենք ընտրելու եք նույնը, ալնելու է վատ եւ ավելի վատ։ Հիմա կարող ասեն դուք ինչ եք անելու 3 օրվա մեջ կամ 5, չէ, 3 օրվա կամ 5 օրվա մեջ բան չենք անելու, բայց մյուս տարվա վրա մենք կարողանայինք 500 միլիոն դոլար բերել արևմուտքից եւ որով կնորոգենք ամբողջ ռոռոկման ցանցը եւ գոնե մյուս տարվանից մեր գյուղացին կունենար ապահով կամ կերի բազա կենթանների համար ռոռոկման կամ իր բերքը ջրելու։ Հիմա դուք ընտրել եք մարդկանց, որոնք բռնել են Ռուսաստանի փոչը, որը հաստատ չի ոչ փող ունի, ոչ ցանկություն ունի ձեր ռոռոկման ցանցը նորոգելու, ոչ էլ դուք այդ փողը ունեք։ Էս էլ պատասխան են ազգայնականների, որ ասում են, մենք պիտի ապավինենք մեր ուժերի վրա։ Դե ապավինեք ձեր ուժերի վրա։ 500 միլիոն դոլար ո՞նց եք դնելու ռոռոկնա, նվազագույն հաշվարկված գումարն է ռոռոկման ցանցը նորոգելու։ Իմիջայլոց Եվրոմիությունը մեզ այդքան գումար հիմա մոռացել է, 500 միլիոն դոլար էր տալիս ասոցացման պայմանագիրը ստորագրելու համար, որի վրա մենք թքեցինք ու ստորագրեցինք Եվրասիականը։ Այն ժամանակ մենք, այսինքն կստորագրեինք 500 միլիոն դոլարը կվերցնենք, եթե փողը ճիշտ ծախսենք, մենք այսօր կունենայինք արդիականացված ռոռոկման ցանց և կունենայինք նախ առաջինը պարենային անվտանգություն երկրի ամբողջը, մենք ախված չէինք լինի դրսից, և մեր գյուղացին իր բերքը չեր կորցնի։ Իսկ հիմա գնացել են, բան են անում, ասում են Նիկոլ նեկավ խոստացավ, որ ջուր կլինի։ Հա Նիկոլը ամեն ինչ խոստացել է։ Նիկոլը բանա, հայր խոստանալու է, խոստանալու է ձեզ։ Եթե դուք այդ մակարդակի հետ գնացեք վայելեք, ինչ ասեք ձեզ։ Արդեն գիտեք ինչ է, արդեն վիրավորական է։ Մարդիկ ասեն մի վիրավոր, ինչի՞ չէ վիրավորենք։ Այսինքն իրանք մեզ այդ մարդիկ իրավունք ունեն մեզ վիրավորելու, մենք իրավունք չունենք վիրավորելու։ Իսկ իրանք վիրավորում են իրանց քվեով, որովհետև այդ իրանց քվեով, երբ որ իրենք գնում են իրենց շահերի դեմ են քվիարկում եւ քո ջանքերը փրկելու իրեն, կրկնում եմ, իր զավակի կյանքը եւ իր ապագան ես հազար անգամ եմ ասել, եղբայր, մենք ձեր համար ենք ասում, մենք վատ լավ կապրենք էլի, մենք ունենք մեր ապրուստը, ձեր համար ենք պայքարում։ Բայց մենք ոնց օգնենք ձեզ, երբ որ դուք ինքները չեք ուզում, որ մենք ձեզ օգնենք։ Այդպես չի լինում։ Դիվանը եթե չի ուզում բուժվի, որը բժիշկ չի կարող բուժել։ Խեղդվողը, որը չի ուզում փրկվի, որը փրկող չի կարող այդ մարդուն փրկել։ Ժողովուրդը, որը չի ուզում փրկվի, ինչ ուզում ես արա, դա չի կարող փրկվել։ Եվ ողբերգականությունը սրա մեջ է, որ մենք տեսնում ենք այսպես բաց աչքերով, ես հիմա նայում եմ, թե ոնց է իմ երկիրս գնում կործանման ու ոչինչ չեմ կարող անել, ու սիրտս պայթում է դրանից։ Ես էլ ստեղից դե պատկերացրել եք ինչ վիճակի մեջ եմ ես, այսինքն ես ամեն ինչ երեցինք, մարդկանց իրա զեգեցինք, բացադրեցինք, հասկացրեցինք մեր ծրագիրը, ինչ ծրագիր ունենք եւ այլն, պաստորեն ենքան սդախոսություններ տարածեցին, ենքան զրբարտանքներ տարածեցին, որ տեսանք հատկապես մեր Հայկ Մարտիրոսյանը, երբ որ այդ բանավեջ այդ ստուդիայում, որ բանավեջի բռնվավ այդ Անի Ղարաբեդյանը, ինչ ազգանունն է, այդ կնոջը, որը որ այո, չեմ հիշում անունն ինչ է, հա, Անի Ղարաբեդյան էր կարծեմ անունը, հա հանրապետությունից ինչ որ, այո, հանրապետությունից ինքը եղել է ելք խմբակցության մեջ, եղել է մի քանի լույս խմբակցության մեջ եւ այլն, եւ քաղաքական Երևանի ավագանի անդամ է,
Եվ այդ տեսակ մարդը նստած, որ իբր թե ինքը պաշտոնյա է, նման զրբարտանքներ տեղած, դա ուղղակի սարուրել էր։ Ես նույնիսկ կադագերեցի այդ խեղճ քենադունքի սպանեցին, այն մենք եք մեր սարերը ֆիլմի նման, էլի։ Այո։ Այսինքն այս տեսակ բաները ուղղակի մարդիկ չեն հիշե։ Եվ այն բանը, որ կար այն ջուրը, որ կտրեցին, այն ոսկե ցելիկը հիշեցիք, սա մարդը կնի մարդը հացս կդրես կնիգը ջուրս, հիմի հագարակն եղավ։ Եկավ պաստորեն Փաշինյանը ջուրը կդրեց, հիմի սպասեք Աննա Հակոբյանն է մի հատ սեր գլխից հացը կկդրեք, տեսնենք ինչ կդեղնի։ Այսինքն այդ կիսա կոմիկ, կիսա ինչ որ մի հատ աբսուրդային վիճակ է։ Animal Farm այդ բանն է կհիշեցնենք, Օրվելի այո այդ բանն է, վիճակը։